Մանկությունից լուսանը կարվել չեմ սիրել։ Լուսանկարվել չէ, սակայն հայտնի նկարիչների բնորդ լինելը սիրելի զբաղմունքներից է եղել։ Պողոս Հայթայանը շփվել ու ստեղծագործել է հայ անվանիների հետ, զբաղվել փորձի փոխանակմամբ, հետո էլ ամբարածը հանձնել հանդիսատեսի դատին։ Թանգարանային գիշերվան ընթարաջ արծիվ սրահում Պողոս Հայթայանի ու նրա երկու գործընկերների անմիջական նախաձեռնությամբ բացվել է Երևանյան կոլեկցիոներների ընտրությունը ցուցահանդեսը։ Իմ կյանքի մեծ մասը անցել է արվեստանոցներում։ Այստեղ կան այնպիսի աշխատանքներ, որոնք երբևիցե չեն ցուցադրվել հանրության, արվեստասեր հասարակությունը առաջին անգամ կկարողանա դիտել բոլոր աշխատանքները միասին այս մեկ արծիվ սրահում։ Մեր զրուցակցի սուբյեկտիվ դիտարկումները հանգեցրել են այն եզրահանգման, որ տվյալ ցուցահանդեսը գրավում է միջին և բարձր տարիքայիններին։ Փոխարենը Սվարովսկի բյուրեղյա պալատ աստղերի հարթակը երիտասարդների անմիջական ուշադրության ներքո է։ Կովկասյան տարածաշրջանի մարդիկ ավելի շատ են սիրում, այսինքն հակումը ավելի շատ է դեպի Փայլունը, դեպի Սվարովսկի քարերը, դեպի ճոխությունը։ Պարզվում է, սա տարածաշրջանում եզակի ցուցահանդես է, որն իր մեջ ներառել է Սվարովսկի բյուրեղյա պալատի այսքան մեծ ու շքեղ հավաքածու։ Կենտրոնական արվեստանմուշը Կասկադն է, Վինսեն վան Դուիզենի աշխատանքն է, նա բելգիացի եզակումով, և Կասկադը Կասկադի մեջ արդեն տարածվել է, այսպիսի արտահայտություններ երևանցիներից լսում ենք։ Ականատես լինելով տիրող համընդհանուր տոնական տրամադրությանը, նաև փաստում ենք մարդկանց հաճախելիությունը։ Եթե Կաֆեսջան թանգարանում գրանցվում է 70,000 և ավելի այցելու, ապա նույնը չես ասի Արամ Խաչատրյանի տուն թանգարանի մասին։ Պատճառները կան, հետևությունները թողնում ենք ձեր երևակայությանը։ Գոհար Սարգսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Գարնանամուտը տոնական շնչով է դիմավորել նաև մշակութային մեկ այլ կենտրոն։ Կաֆեսջան արվեստի կենտրոնի Սասունցի Դավիթ Պարտեզի սրահում բացվել է գարնանային մոտիվներ ընտրանի ռուսական արվեստի թանգարանի հավաքածուի ցուցահանդեսը։ Ներկայացված այն այնպիսի հայտնի նկարիչների ստեղծագործություններ, ինչպիսիք են Միխայել Վրուբելը, Եղիշե Թադևոսյանը, Պյոտր Կոնչալովսկին և այլք։ Գարնանային մոտիվներ խորագիրը կրող ցուցահանդեսում ներկայացված է 23 ստեղծագործություն Հայաստանի ռուսական արվեստի թանգարանի պահոցներից։ Նկարներում հիմնականում կանանց դիմանկարներ ու ծաղիկներ են։ Նկարները պատմում են Գարնան Զարթոնքի արևի ու ջերմության մասին։ Կազմակերպիչները ցուցահանդեսի օրն ու թեման հատուկ են ընտրել։ Սա միջթանգարանային համագործակցության առաջին քայլն է, որը նախաձեռնեց Կաֆեսջան արվեստի կենտրոնը, և նրանք դիմեցին առաջինը մեզ։ Ցուցահանդեսը Կաֆեսջան արվեստի կենտրոնի և ռուսական արվեստի թանգարանի համատեղ նախաձեռնությունն է։ Կաֆեսջան արվեստի կենտրոնը նախաձեռնել է նոր ծրագիր, դա միջթանգարանային համագործակցության ծրագիրն է, որի նպատակն է մեր քաղաքի այլ քույր թանգարանների ներկայությունը ապահովել Կաֆեսջան արվեստի կենտրոնում։ Գարնանային մոտիվներ ցուցահանդեսը կտևի մինչև մայիսի 20-ը։ Նամուս, Պեպո, Զարե, Դավիթ Բեկ, այս ու մի շարք այլ ֆիլմերով է իր անունը հայ կինոյի պատմության մեջ ոսկե տառերով գրել Համո Բեկ-Նազարյանը։ Կաֆեսջան արվեստի կենտրոնի հանդիպում արվեստի հետ շարքի հերթական միջոցառումը հենց մեծ կինոռեժիսորի 120-ամյակին և հայկական կինոյի օրվան էր նվիրված։ Երեկոյի ընթացքում կինոռեժիսոր, կինոդերասան, կինոսցենարիստ, հայ կինոյի հիմնադիր Համո Բեկ-Նազարյանի ստեղծագործական ուղին ներկայացրեց կինոգետ Սիրանուշ Գալստյանը։ Ես նրան կինոյի աշխարակալ կանվանեի, որովհետև թե ինչպես է նա կինոխցիկի օգնությամբ ռեժիսորական իմաստով տարածքներ նվաճել, թափանցել կինոխցիկի օգնությամբ տարբեր ժողովուրդների կյանքի գոյության մոդելի մեջ և հետո արդյունքում այնպիսի ֆիլմեր նկարել, որ կարծես թե այդ մարդը միշտ ապրել է այդ միջավայրում, այդ տեսակ հանճարներով աշխարհը այնքան էլ շատ չի կարող հպարտանալ։ Կազմակերպիչները համոզված են, վաղուց ժամանակն է ըստ արժանվույն վերագնահատել Համո Բեկ-Նազարյանին ու նրա դերը հայ կինոյի պատմության մեջ։ Նախագիծը շարունակական է, մայիս ամսին կներկայացվի արդեն Համո Բեկ-Նազարյանի արդեն իր կենսագրությունը, մեծ ավանդը և ֆիլմերը նույնպես կներկայացվեն, ուղղակի սա առաջին քայլն է։ Միջոցառումը կազմված է 6 մասից, հաջորդ մասում ներկայացվելու է Համո Բեկ-Նազարյանի գործունեությունը, ցուցադրվելու է վավերագրական ֆիլմ նրա մասին։ Այս երեկոյի ընթացքում ներկաները հնարավորություն ունեցան դիտելու հայկական երկրորդ համար ֆիլմը «Զարեն», նկարահանված 1926 թվականին։ «Զարեն» երկրորդ ֆիլմն է Բեկ-Նազարովի և շատ քիչ է ցուցադրվել։ «Նամուսը» այսպես թե այնպես վերջի տարիներին ցուցադրվել է, որովհետև եթե հաշվի առնենք, որ մի քանի տարի առաջ արդեն վերականգնեց և բավականին գեղեցիկ ձևով մատուցեց թվային տեսքով, «Զարեն» ի տարբերություն դրան շատ քիչ է ցուցադրվել։
Ֆիլմի գլխավոր դերերում հանդես են եկել Հրաչյա Ներսիսյանը, Ավետ Ավետյանը, Մարիա Թադևոսյանը։ Զարեն աշխարհում առաջին ֆիլմն է քուրդ ժողովրդի մասին։ Մինչ նկարահանումները սկսելը Համո Բեկնազարյանը 3 արշավախումբ է ուղարկել այն գյուղը, որտեղ պատրաստվում էր նկարահանել ֆիլմը։ Կինոկամերան Համո Բեկնազարյանի եւ նրա նկարահանող խմբի ուրեմն մասնակցությամբ մտավ մի տարածք, ուր քաղաքակրթությունը դեռ ոչ չէր դրել։ Մինչ նկարահանումները նա հնարավորինս ուսումնասիրել ու ծանոթացել է քուրդ ժողովրդի կենցաղին, բարքերին, ավանդույթներին։ Համո Բեկնազարյանը նկարահանել է նաև ֆիլմեր պարսիկների ու չեչենների մասին։ Նա նկարահանել է առաջին հայկական ձայնային ֆիլմը «Պեպոն»։ Կազմակերպիչները նշում են, որ միջոցառումների այս շարքը արվում է հատկապես երիտասարդների համար, որպեսզի նրանք իմանան, թե ինչ մեծ ավանդ ունի Համո Բեկնազարյանը հայ կինոյի ձևավորման մեջ։ Ապրիլի 21-ից 23-ը Կաֆեսջան արվեստի կենտրոնում անցկացվել է Armbook Expo գրքի ցուցահանդեսը, ներկայացնելով Հայաստանում եւ արտերկրում տպագրված հայերեն եւ բազմալեզու գրականություն։ Ցուցահանդեսի շրջանակում գրքին նվիրված բազմաբնույթ միջոցառումներ են անցկացվել, տեղի են ունեցել ֆիլմերի, գրքերի եւ այլ հրատարակությունների շնորհանդեսներ, անցկացվել են դասախոսություններ, բացօթի ընթերցումներ ու քննարկումներ։ Ամեն ինչ սկսվեց Թումանյանի հեքիաթներից։ Ամենայն հայոց բանաստեղծի հեքիաթներն իրար գլխի հավաքեց ու ներկայացրեց միասնական երկաշարով։ Հետո Թումանյանին միացավ նաև շոտլանդացի բանաստեղծ Ռոբերտ Բրնսը իր ոչ պակաս հումորով, ինքնաբուխ տողերով։ Բարի ու մեղեդու որոշ փոփոխություններ անելուց հետո Գագիկ Բարսեղյանը ստեղծեց Armenian Scotch ձայնասկավառակը, որը Բամբիռի առաջին եւ երկրորդ սերնդի 30 տարվա գործունեության ամփոփումն է։ Իրար այնքան մոտ պոետներ, երկուսն էլ լեռնեցի, մեր մեջ ասած ռոքայերեր, քարի մարդիկ են, ու իրար շատ նման, ինձ թվում է խումբը մենք կտել ենք ֆորմուլան, ոնց ներկայացնենք Ռոբերտ Բրնսին ու Թումանյանին, երկու մեծ հանճարեղ պոետներին։ Մեկ ժամ տևած համերգի ընթացքում Գագիկ Բարսեղյանի կամ ինչպես նրան հաճախ են անվանում Ջագի կատարած երգերի մեծ մասը հենց այդ ձայնասկավառակից էին հնչում։ Երկաշարը բեմական խաղի է նման, ինչպես երաժիշտն է ասում, սրտաբուխ կատակ, լեռնցիների ամբռնազբոս պարզ խոսք, առանց կաղապարների ու կեղծ բանաստեղծականության։ Ռոք երաժիշտները հաճախ են բարձրաձայնում սոցիալական, հասարակական իրավիճակի, մեր իրականության, մարդ հասարակություն հարաբերությունների մասին։ Բարդ ռոք ոճով գրված փակ փողոց ալբոմում հեղինակն անդրադառնում է մեր պատմության ողբերգական ու հերոսական էջերին, մասնավորապես արտագաղթին։ Բամբիռի երգացանկը ներառում է հայկական ժողովրդական երգեր, Կոմիտասի որոշ երգերի, ինչպես նաև միջնադարյան տաղերի ժամանակակից մեկնաբանություններ։ Երաժշտի համոզմամբ մեր օրյա աղավաղված երաժշտական աշխարհում ինչ-որ բան կարելի է փոխել, եթե մոտենաս բնությանը։ Ամենամեծ մեր պաշարը Կոմիտասն է, դե օգտվել Կոմիտասից եւ միայն Կոմիտասից։ Այդքանը հերիքա առաջի էտապի համար։ Որքան հին, այնքան ժամանակակից, այս կարգախոսով է 30 տարվա ընթացքում առաջնորդվել Բամբիռ խումբը։ 1998 թվականին այն ամսագրում տպագրված Իռլանդացի երաժշտագետ Ջոն Հյուզը Բամբիռի երաժշտական ոգին հոդվածում ասել է. Բամբիռի երաժշտությունը անակնկալի կբերի ձեզ։ Այն ձեզ կծանոթացնի իսկական հայկական երաժշտությանն ու մեծագույն հաճույք կպատճառի։ Իռլանդացի երաժշտագետի կարծիքի հետ կարծես համաձայնեց նաև հայ հանդիսատեսը։ Մայիսի 12-ին Կաֆեսջան արվեստի կենտրոնի աստղերի հարթակում բացվեց Սվարովսկի բյուրեղյա պալատ ցուցահանդեսը։ Ներկայացված է օտարազգի դիզայներների հեղինակած բյուրեղյա ջահերի ընտրանին։ Դրանք այսուհետ մշտապես կզարդարեն Կաֆեսջանի աստղերի հարթակը։
բյուրեղապակի, լույսի և դիզայնի համադրություն։ Բյուրեղյա պալատի այս ջահերն արդեն Երևանում են այստեղ մշտական բնակություն հաստատելու համար։ Այս նախագծին իրենց ներդրումն են ունեցել աշխարհի լավագույն դիզայներներն ու դիզայներական ընկերությունները։ Սվարովսկի ընկերության ներկայացուցիչ Արմոն Ավանեսյանը վստահ է, որ այսպիսի ցուցադրությունները նպաստում են ժամանակակից արվեստի ճանաչմանը և խթան են նոր համագործակցությունների համար։ Նա տեղեկացրեց, որ այս նախագիծը շարունակական է լինելու և չի բացառվում, որ հայ դիզայներները ևս ներգրավեն Սվարովսկու ջահերի ստեղծման գործում։ Շատ հպարտ եմ ասել, որ Հայաստանում և շրջանում ընդհանրապես միակ այսպիսի ցուցահանդեսն է։ Ամենին առաջարկում եմ դան տեսնեն, հիանան։ Ցուցադրանքի ամենատպավորիչ նմուշը Կասկադ ջահն է։ Բելգիացի ճարտարապետ և դիզայներ Վինսենտ վան Դուիզենի աշխատանքն է։ Այն աստղերի հարթակի հենց կենտրոնում է։ Ցուցահանդեսի կազմակերպիչը Լիլիթ Սոխակյանն է։ Նա համարում է, որ ժամանակակից դիզայնը կոտրում է ավանդական կարծրատիպերը։ Եթե մեր համար սովորական է ջահ հասկացությունը, իրանք փոխում են, դա օրինակ մի դիզայները ներկայացնում է, կարծես դա տորնադո լինի, մյուսը ներկայացնում է թափվող ջրի նման այդ ջահը, մեկ ուրիշը գուլպաների, կարծես այդպիսի գուլպաների մեջ լցնում է Սվարովսկի քարեր և այդպիսով ստեղծում հետաքրքիր ջահ։ Սվարովսկի բյուրեղյա պալատ այցելելուց ու դրա շքեղությամբ հիանալուց բացի Կաֆեսյան արվեստի կենտրոնի տնօրինությունը թույլ է տալիս նաև լուսանկարել ցուցանմուշները։ Թանգարանային գիշերակցիային բազմաժանր ցուցադրություններ էր ներկայացրել Կաֆեսյան արվեստի կենտրոնը։ Երևանյան կոլեկցիոներների ընտրությունը խորագրով ցուցահանդեսին արվեստասերները ծանոթացան արվեստաբան Պողոս Հայթայանի, ճարտարապետ Օշին Եղիազարյանի և նկարիչ Ռոբերտ Էլիբեկյանի մասնավոր հավաքածուներին։ Դրանք տարբեր հայ նկարիչների գործեր էին, որոշ աշխատանքներ առաջին անգամ էին ցուցադրվում։ Երեք կոլեկցիոներներ, երեք տարբեր ճաշակ, երեք տարբեր հավաքածուներ և հենց դա էր հետաքրքիր ներկայացել, այդ կոնտրաստային միգուցե այդ գունային տարբերությունը ոչով իրենք էլ նույն ոճի չեն ընտրել իրենց աշխատանքներ։ Այս հավաքածուն արվեստի կենտրոնի արխիվ սրահում կմնա մինչ օգոստոսի 18-ը։ Թանգարանային գիշեր ակցիայի հետաքրքրաշարժ ցուցադրություններն ու միջոցառումները շարունակվեցին մինչ կեսգիշեր։ Կաֆեսյան արվեստի կենտրոնի աստղերի հարթակում բացվեց Սվարովսկի բյուրեղյա պալատ ցուցահանդեսը։ Կաֆեսյան արվեստի կենտրոնի կարգախոսն է համաշխարհային արվեստի լավագույն արժեքները ներկայացնել Հայաստանում և Հայաստանի արվեստը ներկայացնել աշխարհում, այսպիսով մենք համաշխարհային արվեստի մի փոքր կտոր բերել ենք Երևան, քաղաքի կենտրոն և հնարավորություն ենք տալիս հասարակությանը տեսնել այս հրաշք աշխատանքները։ Լիլիթի խոսքով Ջերարդ Կաֆեսյանը առաջարկեց համալրել իրենց արվեստի կենտրոնի ցուցանմուշների շարքը և ստեղծել մեկ ընդհանուր ցուցադրություն։ Ցուցահանդեսը մշտական բնույթ է կրելու։ Այս սկիզբն է Կաֆեսյան արվեստի կենտրոնի և Սվարովսկի կազմակերպության համագործակցության և Կաֆեսյան արվեստի կենտրոնի մասնավոր ներկայացուցիչ է Հայաստանում։ Նախագծի շրջանակում իրենց ներդրումն են ունեցել աշխարհի լավագույն դիզայներները և դիզայներական ընկերությունները։ Փակ բացմանը ներկա էր նաև Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը։ Ես հենց նոր սա համեմատեցի մեր հայրենիքի ջինջ մաքրությունը նմանեցրեցի մեր սառնորակախ բյուրի ջրի հետ, այդ լեռնացած գեղեցիկ քարը մեր քարերի հետ և այն երանգները, որոնք կապույտին են տալիս մեր պայծառ երկնքի հետ։